Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Օրագի նյուզի եթերում ստեյությանն է եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանին։ Բարև ձեզ, պարոն Սեֆիլյան, շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ։ Սիրով, պարոն Սեֆիլյան, հոկտեմբերի 27-ի ահաբեկչության գործից անջատված մասի շրջանակներում որպես վկա հարցաքմվել եք, որի համար հիմք է հանդիսացել Սամվել Բաբայանի հայտարարությունները։ Համաձայն որի հոկտեմբերի 27-ից հետո դուք զանգահարել եք իրեն եւ խոսել ահաբեկչության մասին։ Սրան նաեւ ազգային ժողովում անդրադարձավ ԿՊԱ-կան Անդրանիկ Քոչարյանը։ Ձեր կարծիքով ինչու է այդ դեպքից արդեն 25 տարի անց Սամվել Բաբայանը հիշել այդ մասին եւ ինչու է 7 տարի իշխանության ղեկին նստած այս մարդիկ հիշել եւ ձեզ եւ հոկտեմբերի 27-ի ահաբեկչության գործը։ Նախ եւ առաջ պիտի դրամապանությունը հուշում է, որ որևէ հայտարարություն, որ կատարվում է եւ այդ հայտարարության հավաստիությունը ճշտելու համար դվյալ անձնավորության պետք է հրավիրեն, չէ՞ քննության։ Ինչու են ինձ հրավիրել։ Ձեր կարծիքով ինչու։ Այսինքն ինչ-որ փորձում են հետապնդել ձեզ, ինչ-որ կերպ։ Առանց հավաստիությունը ճշտելու միանգամից ինձ են հրավիրում։ Կամ ինչու են ես թույլ տվեք ես ցես հարցեր տամ, հա։ Ինչու ձեր կարծիքով ազգային ժողովում այդ բարձր ամբիոնից այդ հարցը բարձրացրին։ Ինչու։ Առանց բարձրացնելու չէին կարող հրավիրել։ Ինչու։ Չունեք պատասխան։ Լավ չի որ չունեք պատասխան։ Հարցը անշուշտ եթե այսպիսի հնչեղություն չունենար, ես առասարակ չէի պատասխանել այս հարցին։ Գլխավոր նպատակը այս համագարքի, որի գործիքներն են տվյալ անձնավորությունները, անունները, որ թվարկեցիք, հերթական անգամ նրանք նպատակ ունեն մեր քաղաքական ուժը հրեշացնելու։ Նպատակը դա է։ Եվ ամբողջ հարցակնության կանչելու գլխավոր խնդիր, որ իրենք ուզեցել են լուծել, այն էր, որ հարցակնությունից հետո բոլոր լրատվական միջոցները համարյա նույն վերնագիրը մի քանի լրատվամիջոց եթե բացառություններ անենք, որոնք չեն ենթարկվում այս համագարքին, որոնք շատ քիչ են, բոլորը նույն վերնագիրն են դնում, որ Սեֆիլյանը հոկտեմբեր 27-ի անջատված մասով կանչվել է ահաբեկչության մասով կանչվել է հարցակնության։ Նրանց նպատակը դա է եղել։ Հիմա մենք որ շարունակում ենք այս զրույցը, արդեն մեկ ամիս է անցել, չգիտեմ ինչքան անցել։ Ըստ էության նույն ճրագացին, այդ ճրագացին չուր ենք լսնում։ Բայց ինչպես ասեցի, եթե այսպիսի հնչեղություն չունենար այս գործը, ես չէի պատասխանել այս հարցին։ Վերադառնալով այդ ամենին, մեր համար այդ նորություն չի, թե ինչու ստիպված են եղել այսպիսի արդեն, հա, հեշտ չի, անջատված գործ, ինչ-որ մեկին թելադրեն, նա բարձրացայնի, դրանից հետո ազգային ժողովում բարձրացայն են, սա ուրեմն այս ամենը ևս մեզ հուշում է, որ մենք գտնվում ենք, մեր երկիրը գտնվում է փոփոխությունների շեմին, հա, ներքաղաքական փոփոխությունների շեմին ենք գտնվում եւ իմ եզրակացությունը այն է, որ դա է պատճառը, մինչ այդ փոփոխությունը պետք է մեր քաղաքական ուժը հնարավորինս մեր ժողովրդի աչքին հրեշացված լինի, սևացած լինի, որբեսի փոփոխության ընթացքում մեր միջամտության ազդեցությունը մեծ չլինի։ Այս է։ Այսինքն Սամվել Բաբայանի հետ նման խոսակցություն չի եղել, դուք չեք զանգահարել նրան եւ խոսել ահաբեկչության մասին։ Գիտեք ինչ, այս մասին արդեն քանի-երորդ անգամն է մամուլով ես մանրամասնությունը տրվել է շրջանառության մեջ։ Ես կարծում եմ, որ այս թեման հիմա շարունակելով մենք շարունակում ենք մեր ժողովրդին եւ մեր երկրին գեղեցկո համագարքի ճրագացին չուր լցնել։ Առաջարկում եմ այս թեման անցնենք առաջ։ Շատ լավ։ Պարոն Սեֆիլյան, կառավարությունը հավանության է արժանացրել մի նախագիծ, որով 20 միլիոն դրամի դիմաց կարող են ծառայել բանակում 1 ամիս, իսկ 18 միլիոն
դրամի դիմաց 4 ամիս եւ 16 տարի լրացած հարական սեռի ներկայացուցիչները կարող են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից հրաժարվել 15 միլիոն դրամի դիմաց։ Ինչպես եք վերաբերվում այս նախագծին, ըստ ձեզ, սրանով փորձում են բանակն ավելի ուժեղացնել, թե հակառակը։ Նորություն չէ, որ այս իշխանությունները 20 թվականի նոյեմբեր 9-ից հետո ունեցել են որոշում մեր բանակը լուծարելու։ Եվ երբ հետևենք նոյեմբերի 9-ից հետո տեղի ունեցած գործընթացներին, դա 21 թիվ, 22 թիվ, կնկատենք, որ նրանք արել են փորձել բանակը լուծարելու։ Սկիզբը կրճատելու, հետո լուծարելու։ Բավական այդ կրճատումների ուղղությամբ նրանք ունեցել են հաջողություն, սակայն գլխավոր նպատակը կամ խնդիրը, որ իրենց առաջ տրված է եղել, հստակ կարող ենք ասել, թշնամու կողմից, նրանք առայժմ չեն կարողացել լուծել։ Թե ինչու չկարողացան, այդ ամենը մեր բացատրությունը հստակ է, դա աշխարհաքաղաքական զարգացումների պատճառով, այսինքն երկրներ, որոնք ազդեցիկ երկրներ, որոնք ունեն մեր տարածաշրջանում շահեր եւ երբ այդ շահերը նաեւ համընկնում է մեր երկրի, մեր հանրապետության, մեր ժողովրդի շահերին, այդ շահերի համընկնելու պատճառով այդ տեղի են ունեցել միջամտություն եւ այժմ եւս այդ միջամտությունը շարունակվում է, որի շնորհիվ մեր բանակը լուծարված չէ։ Այս ամեն ինչը ինչու եմ ասում, պատասխանելու համար ձեր հարցին, որ այդ օրենքը, որ այսօր մոգոնել են, այսինքն երբ նրանք չեն կարողացել, այսպես ասած, քաղաքական որոշումներով հասնել իրենց նպատակներին, փաստորեն փորձում են այժմ օրենքներ ինչ որ մոգոնելով, այդ օրենքներ կյանքի կոչելու շնորհիվ հասնեն իրենց նպատակին, այսինքն բանակի լուծարման նպատակին։ Պարզ է, որ այս արդեն իմ կարծիքը ասեցի, որ խիստ բացասական է եւ բոլորս հասկանում ենք, որ երբ որ այս անարդարությունը արդեն սոցիալական անարդարությունը վերածում ենք նաև օրենքի, դա արդեն անհետեթության սահմաններն էլ անցնում ենք, կարելի ասել։ Բայց չենք զարմանում, քանի որ ասեցի, գլխավոր դրանց պատճառը որն է։ Զորօրինակ 23 թվականի հայտնի մեկօրյա Արցախում տեղի ունեցած պատերազմից հետո, երբ մի շաբաթ անց մեր ժողովուրդը ստիպված եղավ դուրս գալ, այսինքն ստիպեցին տարբեր ձևերով, կարծում եմ շատեր հարց տված պիտի լինեն, թե ինչու այդ օրերին Արցախից դուրս եկող բանակը, այնտեղ մենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այնտեղ ուներ բանակ։ Ինչու այդ բանակը լուծարվեց։ Հնարավոր չէր դուրս եկող բանակը, որոնք կայացած ստորաբաժանումներ էին, ավելի նույնիսկ փորձ ցերկ բերած, որ ինքը իրենից արժեք է ներկայացնում, հնարավոր չէր այդ ամբողջը Հայաստանում բաբանել։ Հնարավոր էր, ինչու չարեցին։ Արիտից օգտվելով նրանք առաջի քայլը, այսինքն քայլերից մեկը, գլխավոր քայլերից մեկը կարծում եմ դա կատարեցին։ Ես այս ամենը ասում եմ, որպես մարդիկ հասկանան, որ հնարավոր էր ոչ միայն նոյեմբեր 9-ից հետո չգրջատվեր բանակը, ոչ միայն նոյեմբեր 9-ից հետո ստեղծել պաշտպանական այնպիսի համագարկ, որը հաջորդող ամիսներին կամ տարիներին արդեն ադրբեջանական կողմը չհամարձակվեր այդ ոտնձգությունները, որ կատարեին, հնարավոր էր, այդ ամեն ինչը հնարավոր էր, այսինքն երբ որ դա չի արվում, երբ որ մինչև 23 թիվ սեպտեմբեր այդ ամեն ինչը նաև չի կատարվում, նաև մենք հասկանում ենք, որ Արցախի ժողովուրդը Արցախից դուրս բերելը պայմանավորություն կա, այսինքն Երևանը եւ Բաքուն պայմանավորություն են ունեցել հայության այնտեղից դուրս բերելու։ Եվ գկա ժամանակները, որ մենք ավելի մանրամասն մեր ժողովրդին կդեղեկացնենք, ովքեր են
եղել թերագադարները այդ մեր ժողովրդին դուրս մղման իրենց բնդորանից, իրենց հայրենիքից։ Մի խոսքով այնինչ փորձում են անել, բնական է նկարագրեցինք դա շատ վատ է եւ այս ամեն ինչը շարունակվելու է մինչեւ այն ժամանակ այս բադուհասները շարունակում են կառավարել մեր երկիրը։ Չնայած որ կառավարությունը հավանության է արժանացրել, բայց օրինագիծը չի այսպես դառնում օրենք, չի մտնում շրջանառության մեջ, որտեղ ՔՊ-ն այդպես էլ չի ընդունում։ Ինչ եք կարծում, արդյոք ՔՊ-ի ներսում եւս անհամաձայնություններ կան։ կան։ Այստեղ նաեւ ինչքան հասկանում եմ, առանց շատ խորանալու կամ խորհրդակցելու իրավաբանների հետ, ինչքան հասկացել եմ, նաեւ դա հակասահմանադրական այնտեղ բաղադրություն կա այդ ամեն ինչի մեջ եւ այսինքն եթե հակասահմանադրականն է, այստեղ չի բացառվում, որ արտաքին միջամտություն եւս այս օրերին կարող է լինել, այսինքն եթե նոյեմբերի 9-ից հետո 20 թվականի իմ ասած, իմ մատնացույց արած հայտնի պետությունները միջամտեցին եւ թույլ չտվեցին լուծարել բանակը, չի բացառվում, որ այս օրենքի ընդունման դեմ եւս փորձեն խոչընդոտել, բայց մեջ հաշվով այս ամեն ինչը այս ընթացքը իօգուտ մեզ չի, նույնիսկ եթե այս օրերին այդ օրենքը հետաձգվի կամ չեղարգվի, մեծ հաշվով որևէ դրական վիճակ չկա, ինչպես ասեցի, քանի այս բադուհասներն են կառավարում մեր երկիրը, ամեն օր մենք մեծ հարված ենք շարունակելու ստանալ։ Ուստի բոլորս հասկանում ենք, որ գլխավոր խնդիրը օր առաջ այս ապիկարներին, այս թավաջաններին հերացնելն է մեր երկրի կառավարման ղեկից եւ ոչ միայն հերացնել եւ բաժելը եւ շատ խիստ բաժելը։ Անցած շաբաթ Հայաստան այցելեց Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Ձեր գնահատմամբ ինչ ազդակ ուներ այս այցելությունը։ Կարծում եմ հերթական անգամ աշխարհին ռուսական կողմը խնդիր ուներ ցույց տալու, որ այս տարածքը պատկանում է իրեն եւ իրենք մտադիր չեն իրենց ազդեցությունը այստեղ թույլատնելու կամ առավել եւս ընդհանրապես այստեղից հեռանալու։ Գլխավոր նպատակը դա էր, կարծում եմ, որտեղ մենք այսօր տեսնում ենք Ուկրաինա-Ռուսաստան պատերազմի զուգահեռ բանակցությունները որ տեղի են ունենում, դա միայն, ասենք, զինադատարի եւ միայն այդ խնդրի լուծման չի վերաբերում, դա առասարակ այդ առիթից օգտվելով մեծամեծերը ինչ որ նոր դասավորումների, փաշխումների ժամանակներ ենք մենք ապրում։ Այս համատեքստում դիտարկելով, ապա կարող ենք ենթադրել, որ գլխավոր նպատակը Լավրովի այն էր, որ ուզում է հասկացնի, որ նրանք Հայաստանը չեն զիջի։ Ինչու՞ չէ նաև նրանց այստեղի 5-րդ Շարասյան նոր երանտ տալու կամ որովհետև այս տարիների ընթացքում Ռուսաստանից այսպես ասած հույսեր պայփայող ակնկալիքներ ունեցող քաղաքական շրջանակները կամ նաև ուղակի ենթարկվող շրջանակների բարեհոգեբանական վիճակը լավ չի եղել էս մասնավորապես Արցախից դուրս գալուց հետո, որովհետև հայ ժողովրդի աչքի առաջ տեղի ունեցավ այնինչ տեղի ունեցավ եւ հայ ժողովուրդը բացարձակ մեծամասնություն այսօր հասկացել է, որ ադրբեջանա-թուրքական կողմի թշնամության չափ նույն չափ Կրեմլի թշնամությունն է արգա։ Եթե մինչև այս դեպքերը այդ մասին եթե բարձրացնում ենք, ընկալելի չէինք, մեծամասամբ չէին հասկանում։ Այժմ վստահ ենք, որ մեծամասնություն հասկանում։ Սակայն, ինչպես ասեցի, նաև այս մտահոգությունից ելնելով խնդիր ունեն իրենք այստեղ իրենց շարքերը ամրացնելու, որպեսզի կարողանան շարունակել կառավարումը իրականացնել։ Սա չի նշանակում, որ այս դարիների ընթացքում նրանք այստեղ կորուստներ չեն ունեցել են, թուլացել են, բավական թուլացել են, ես կասեի, եւ նրանք ինչ որ չափով այսօր Հայաստանը կառավարելու ճգնաժամի մեջ են։ Եվ այս ընթացքում անշուշտ նաև պիտի փորձեն տարբեր ջարբիկ շրջանակներ առաջնահերթորեն գործող իշխանությունները նորից վերարտադրվելու իմաստով ինչ որ քայլեր անել, նորից
խոստումներ տալ դարբեր կողմերի աշխարհակահաղական, որովհետեւ հասնեն իրենք այս նպատակին։ Գուզեմ ասել, այսինքն ծեր հարցից մի քիչ շեղվելով լավ օրից չէր որ ասենք Լավրովը այսօրերին այցելում է Հայաստան։ Միջայլոց նաև կարող ենք ասել որ օրեր անց երբ Ֆրանսիայի արտգործնախարարն է այցելում Հայաստան, դա եւս մեզ հուշում է որ ինչպիսի մրցակցություն գնում է եւ շատ լավ է որ Ֆրանսիայի պես պետությունը շատ ակտիվ է մեր տարածաշրջանում, նաև մասնավորապես մեր երկրում։ Եվ շնորհիվ այդ միջամտությանը անկախ մեզնից որոշ հավասարակշռության վիճակ է ստեղծում, որի շնորհիվ մեզ հաջողվում է եւ մեր բանակը բահբանել ինչ որ չափով, անշուշտ ոչ մեր ուզած ձևով, եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի Հանրապետությունը դակավին շարունակում է քարտեզի վրա գոյություն ունենալ։ Պարոն Սաֆինյան, մի շարք ուժեր, մասնավորապես հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը, Հայաստանում Եվրոպական կուսակցության ղեկավար Տիգրան Խզմալյանը ընդդեմ Լավրովի Հայաստան կատարած այցի բողոքի ակցիա իրականացրեցին։ Ինչու ազգային ժողովրդավարական բևեռը չմիացավ այդ ակցիային, որպես մեղմ ասած Ռուսաստանին չհամակրող ուժ։ Գիտեք ինչ, մենք մեր քաղաքական դարբեր դրսևորումները, դարբեր ժամանակներում, դարբեր ծևերով ենք արել, այնպես չի եղել, որ մենք միշտ մեր բոլոր դրսևորումները քաղաքական եղել են փողոցում, այդպես չի, բարբերաբար մենք նաև ասուլիսներով ենք դա իրականացնել, հարցազրույցներով, հայտարարություններով, այս անգամ մենք հարմար կտանք այսպես, այսինքն մեր ընդամենը բևերի դարբեր խորհրդի անդամներ իրենց արիտից օգտվելով, գարձիկը բարձրացնելով, մենք մեր հերթական անգամ գարձիկը ասել ենք, այդ ցինիզմի մասին խոսել ենք, առասարակ այդ այցը կարելի է ցինիզմի գագաթնագետ համարել, այսինքն երբ հայ ժողովրդի նկատմամբ իրենք ինչպիսի դժնամական ցեղասպանական օպերացիա համատեղ իրականացրել իրենց թուրքական եղբայրների հետ, այդ ամենից հետո նրանք դակավին երես ունեն եւ այստեղ պաշտոնական այցեր կատարելու եւ այլն եւ այլն։ Ցավալի է, որ Մոսկվան շարունակում է այսինքն ռուս-թուրքական համագործակցությունը շարունակվում է եւ թուրքական կողմի քերագայությամբ, այսինքն նամանավանդ Ուկրաինայի պատերազմը սկսելուց հետո արիտը բաց չի թողում թուրքական կողմը, այստեղ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը ի օգուտ իրենց գայլեր կատարելու մեր տարածաշրջանում, նաեւ մասնավորապես եւ Արցախում եւ Հայաստանում։ Ցավալի է, որ Մոսկվան Կրեմլը այդպես էլ այս մի քանի 100 տարիների ընթացքում երբեք չի փորձել իր սխալները ուղղել, հավանաբար իրենց կողմից որ դիտարկում ես բնականորեն մեր շահերը եւ իրենց շահերը չի համընկնում եւ այդ պատճառով առնվազն 200 տարուց ավել է հայ ժողովուրդը ոչ միայն մեծ վնասներ գրել Օսմանյան գայսրության կողմից, այլ նաեւ ռուսական գայսրության կամ սովետ միության կամ այսօրվա ռուսական ավելի փոքր գայսրությունից։ Նիկոլ Փաշինյանը այս փուլում ձեռնտու նախընտրելի ղեկավար է Ռուսաստանի Դաշնության համար ձեր գնահատմամբ։ Առայժմ որ հետևում եմ ես քաղաքական զարգացումներին, կարծես թե այդպես է եւ նրանք խնդիր չեն դրել, չեն տնելու նրան փոխելու, նրանք այստեղ նրանց կողմից վերահսկվող ուժերով փորձելու են կամ ավելի ճիշտ ցեվականացնելու են ընդդիմության մեծ ալիք բարձրացնելու, ընդրություններին պատրաստվելու եւ հաղթանակ արձանագրելու, վերջապես ցերպազատվելու գործողությունները, այս ամբողջ ցեվականությունը, այդ իմիտացիան նրանք անելու են մեծ հաշվով 21 թվից կարծես թե բան չի փոխվել, ինչպես այդ ժամանակ իշխանությունները օգտագործեցին սև սպիտակ մարտավարությունը եւ դրա արդյունքում կարողացան վերարտադրվել, նույն մարտավարությունը իշխանությունները գիրառում են
եւ գադես թե նույն մարտավարությունն էլ Կրեմլն է շարունակում, այսինքն եթե հետևենք մենք այս 25 տարիների ընթացքում Հայաստանում նկատած կլինենք, որ մշտապես եւ իշխանությունները եւ ընդդիմությունը կառավարվել է Մոսկվայից։ Այժմ դա եւս շարունակվում է եւ այստեղ ամբողջ խնդիրը այն էր, որ առնվազն Արցախում 20 նոյեմբերից հետո առնվազն ես կարծում եմ, որ շատ մշրջանակներ, որոնք հլուհունազանդ ծառայում են օդարին, այս դեպքում մասնավորապես Կրեմլին դաս չեղավ այդ ծանր գորուստը, որ մենք ունեցել ենք, արդեն 4-5 տարի է անցել, շարունակում է դաս չլիներ, ցավալին այն է, որ նրանք շարունակում են իրենց արջի ծառայությունը մատուցել Մոսկվաներին եւ անշուշտ այսօր բացի Կրեմլի կառավարելիությունից նոյեմբեր 9-ից հետո ավելացել է թուրքական կողմի կառավարելիությունը, ես կասեի այս օրերին քերագայում է, ինչպես քիչ առաջ ասեցի, թուրքական կողմը այստեղի զարգացումներին քերագայող դիրքում է գտնվում եւ այժմ կարող ենք ասել կորզող իշխանությունները մեծամասամբ ենթարկում են թուրքական կողմին հետո նոր ռուսական, այսինքն կորզող իշխանությունների վերարտադրումը նորից ու նորից պիտի լինի ռուս-թուրքական համագործակցության համատեքստում է նորից լինելու։ Տեսնենք, ես չեմ բացառում, որ աշխարհակահական զարգացումները կստեղծեն այնպիսի վիճակ, որ շաբաթ ուրբաթից շուտ կգա եւ կկատարվեն այնպիսի բաներ, որ այս նախորդ այս մշակված ծրագրերը կխանգարվին, կփլուզվեն այս ամբողջ դավադիր մտադրությունները եւ մեր ժողովրդի առաջ իսկական ընդրության հնարավորություն կառաջանա, որի շնորհիվ մեզ հաջողվի վերջապես պետությունը ստեղծել, առավել եւս ազգային պետություն, ազգային իշխանություն, որովհետեւ կարողանանք այս խորը ճգնաժամից դուրս գալ։ Պարոն Սաֆիլյան, Նիկոլ Փաշինյանը անընդհատ հայտարարում է, որ պատերազմ չի լինելու է խաղաղություն, նաև մայիսի 28-ին Սարդարապատումի ելույթում նույն հայտարարություն արեց, սակայն դրան հաջորդեց Սյունիքի մարզում կրակոցներ, նաև ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն է հայտարարում, որ փորձում են հայ-ադրբեջանական դարբացությունը կանխել։ Ինչի մասին է սա վկայում? Հայաստանի ղեկավարը նորից փորձում է հանրությանը, հայ ժողովրդին մոլորեցնել։ Անշուշտ ճիշտ եք գնահատում, շարունակում են մոլորեցնել եւ նրանք վստահ են, որ խաղաղություն կարոզելով ժողովրդի զգալի մասը դեպի իրենց կարողանալու են մոտեցնել եւ այս հարցում նրանք չեն սխալվում։ Բոլոր ժողովուրդների մոտ ոչ մի ժողովուրդ չկա, որ պատերազմ է ուզում։ Բայց գիտեք ինչ, այս դեպքում ընդրությունը միայն պատերազմ չլինելու ընդրությունն է, այս հարցում ճիշտ եք ասում, մոլորեցնում են։ Այս դեպքում խնդիրը դրված է մեր երկիրը կլինի թե չլինի։ Այսինքն եթե այս դավաճաններն են շարունակելու եւս մի քանի տարի կառավարեն մեր երկիրը, բարձր դրանից հետո անկախ Հայաստան, ինքնիշխան Հայաստան չի լինելու։ Մեր խնդիրն է մեր ժողովրդին բացատրելու, որ խնդիրը ոչ թե պատերազմ եւ խաղաղության մասին է խոսքը ընդրություն կատարելու, այլ մեր ժողովուրդը ընդրություն պետք է կատարի ցանկություն ունի, ունենալու անկախ պետություն թե ցանկություն չունի։ Այս բացատրությունը մեր նման ուժերը, այսինքն ուժեր, որոնք չեն վերահսկվում որևէ աշխարհակահաղական կենտրոնի կողմից, խնդիր ունի մեր ժողովրդին բացատրելու, բայց ցավալին այն է, որ մեր հնարավորությունները մեր խոսքը դե հասցնելու շատ քիչ են, մեծ չի մեր հնարավորությունները։ Վերադառնալով նորից ստեղծված վիճակին, այսինքն գործ ունենք մենք մի իշխանությունների հետ, որոնք պատրաստվում են վերարտադրվելու ամեն գնով եւ այո, հեշտ չի լինելու նրանց վերարտադրումը, նույնիսկ լավագույն լոզունգներով, ցեվագերբումները գտնելու կամ մոլորեցնելու ուղիները որ գտնեն, էլի շատ դժվար է լինելու, շատ դժվար է լինելու վերադադրվելը։ Եվ նրանք պատրաստ են ամեն ինչ, օրենք խախտելու, զորբայությամբ, բռնությամբ, այդ ամեն ինչը այդ նպատակին հասնելու։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ ամեն ժողովուրդների մեջ քաղաքականապես գիտագից շերտը, ընդգծված ազգային շերտը բնականաբար փոքր շերտ է։ Մեծամասնությունը
ասենք, ավելի շատ անդարբեր են լինում ազգի հերանեկարների, առավել եւս ռազմավարական նպատակների հետ կապված։ Այստեղ խնդիրը հետևյալն է, այսօրվա իշխանություններին հաջողվել է այդ пассив մեծամասնությունը իր մոտ տանելու ճանապարհը նա գտել է եւ հույս ունի пассив մեծամասնությամբ իր շուրջը հավաքելով նա նորից վերադադրվի։ Սակայն կարող ենք ասել, որ հայ ժողովուրդը մեծ հաշվով գրագը չի ընկել այդ пассив մեծամասնության ցերկը։ Այսինքն եթե Թավաջան իշխանությունները օգտագործելու են пассив մեծամասնությունը եւ դրա արդյունքում Հայաստան պետությունը վերանալու է, ապա ակտիվ փոքրամասնությունը բարդավոր է իմիքալ եւ պատասխանատվությունը վերցնել եւ արդեն пассив այսպես ներողություն пассив մեծամասնության կողմ չնայելով ինքը իր գործը անի։ Ինչպես որ եթե պատմության, գնանք պատմության քիրգը բազմաթիվ փաստեր կամ ագանադեսը կլինենք բազմաթիվ դեպքերի, երբ նկատենք փոքրամասնություններն են միշտ կարողացել ազգի ժողովուրդների, առավել եւս ազգ բահբանել, դվյալ երկրի անվտանգությունը, ժողովրդի ֆիզիկական անվտանգությունը, ռազմավարական անվտանգությունը լուծել, դա միշտ եղել է փոքրամասնություններ, ակտիվ փոքրամասնությունների ուսերին է եղել։ Այս անգամ եւս ես վստահ եմ, որ այդպես է լինելու, բարձրապես այդ ակտիվ փոքրամասնությունը, որը կարող ենք փակագծերը բացելով բացատրել բնույթը, որ քաղաքականապես գիտագիծ շերտը, ազգային շերտը պետք է իմիքա եւ օր առաջ այլընտրանքը ձևավորի, այսօրվա կորձող քաղաքական դաշտի այլընտրանքը ձևավորվի եւ ընդրությունը պետք է լինի ոչ թե սև սպիտակի, անցյալի եւ ներկայի, այլ պետք է լինի այն համագարքի, որը մեր 30 տարի կառավարելով մեր երկիր հասցրել է այս վիճակին եւ այն այլընտրանքին, որը այս ճգնաժամից դուրս է բերելու։ Պետք է ընդրությունը այս երկուսի միջև լինի, որի ուղղությամբ մեր քաղաքական ուժը աշխատում է, հուսով եմ, որ մենք մենակ չենք մնալու եւ քիչ չեն լինելու այն անհատները եւ շրջանակները այս քաղաքարի շուրջ կորձակցել եւ վերջապես իրոք ձևավորելու այլընտրանքը, որին մեր ժողովուրդը սպասում է։ Պարոն Սաֆիյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանը ավելի անկախ ինքնիշխան, քան այսօրը երբևէ չի եղել։ Արդյոք սա արժանապատիվ հայտարարություն է հայրենիքի մի մասը կորցրած ժողովուրդ։ Եվ դա արվում է Սարդարաբադում, ասենք Սարդարաբադ այդ օր ինչքան հիշում եմ, ես չենք լսել, բայց հաղթանակները չի խոսացել, չէ՞։ Արգելված է հաղթանակներից խոսել։ Նրա ամենօրյա այդ ելույթները, դարօրինակ մտքերը, որը շրջանաչության մեջ է դրվում, այս մասին հաճախ մենք ասել ենք, որ ամեն ինչը պատահական չէ։ Սա Նիկոլի եւ Աննայի մտահղացումը չէ, այնինչ իրենք կատարում են այսօր, դա իրենց մտահղացումը չի։ Դա հստակ ծրագիր է, որը մենք միջև 20 թիվը, ես կարող եմ ասել, մենք չենք նկատել։ Թուրքական կողմի պլանավորված, ծրագրված աշխատանք երկար տարիների։ Արցախյան, ասենք 44 օրյա պայմանավորված պատերազմից հետո արդեն ամեն ինչ բարձրացավ։ Եվ այդ օրերից այսօր երբ նայում ենք նրանց բոլոր առանձները եւ նրանց հայտարարությունները, մտքերը, դարօրինակ մտքերը, կհասկանանք, որ դա մի մեծ ծրագրի, մի փոխանցագություն է, որ նրանք կյանքի են կոչում։ Այսինքն խնդիր է դրված մեր ազգի, մեր ժողովրդի ազգային ինքնության, էության դրորման, ինքնության հերացման, բոլոր, այսպես ասած, պահպանված, դարեր շարունակ, հազարամյակներ շարունակ պահպանված արժեքներ, որոնք մինչ այժմ շարունակվում են, ինչ որ չափով այ ժողովրդի մեծ մասը գրում է այդ ամեն ինչի իր մեջ, խնդիր է դրված այդ ամեն ինչը չքացնելու, վերացնելու, փոշիացնելու, որովհետև ինչպես ասեցինք, նրանց գլխավոր նպատակը ամբողջ Հայաստանը իրենցով անելն է։ Ուստի այդ
թիմատրողականության որևէ այսպես ներուժ բեք չէ մնա, որովհետեւ նրանք կարողանան ինչպես Ալեն Սիմոնյան Կոչեցյալը որ ասում էր 300,000 պիտի կան 5 րոպե հետո մենք պիտի գնանք Քիրվայչուն սկսենք արեդուր անենք այսինքն այդ ամենը չէ բադահական չի այդ ամենը չեն կարող անել եթե մինչև այդ այսինքն ոչ միայն բարակդեն հասարակությունը այս իմաստով հաջողությունը մեծ է ահա որ բարակդված վիճակի մեջ են գտնում սակայն մեծամասնության մոտ դակավին շարունակում է ազգային ինքնության բաբանողական արժեքը շատերի մեջ այսօր արգա է ուստի մինչև այդ դավաճանությունը գլխավոր այսպես ասած հանգրվանին, հա, վերջնական հանգրվանին հասցնելու նրանք խնդիր ունեն այդ ներուժը վերացնելու։ Եվ այս համատեքստում պիտի դիտարկե դրանց բոլոր հայտարարությունները եւ արժի նաեւ հիշել այսօրվա նրա եւ նախորդին եկեղեցիները ներողություն խնդրում ես արտահայտության համար Չուլանանոց այո կամ այսօրվա Փաշինյան Կոչեցյալի ստատուսը որը որպես երկրի ղեկավար անցնում է բոլոր սահմանները դա ասենք օգտագործած բառերը այդ ամենը նպատակը այստեղ այո առաջնահերթորեն եկեղեցու վրա է հարցակումը սակայն միաժամանակ նաև ինչպիսի արժեքներ որ եղել է մինչ այս որ մեր բոլորի համար ընդունելի չեն հա մեր համար ընդունելի չի երկրի ղեկավարը կամ որևէ պաշտոնյա իր պարամետրը չափը անցնելու որևէ մեկս գոմ չենք բայց երբ որ դա տարբեր մագարտակներով եւ բարբերաբար արվում է եւ համարժեք պատասխան չի ստանում այս հարցում իրենց նպատակին մոտենում են այսինքն շատերս արդեն վարժվում ենք համագերբվում ենք եւ այդ համագերբումը ինքը ազդում է շատ այլ գործոնների վրա մեր ներաշխարի մեջ որը ինչպես ասեցի այդ ներաշխարը ջզմելու դրորելու խնդիրը դրված որը գլխավոր նպատակը թիմատրողական ազգային թիմատրողականությունը վերացնել է մեր երկրեն ներս ինչպես ասեցինք նույն այսօրվա այսքան ծեր նշած մի քանի օր առաջ սկսված մեր եկեղեցու նկատմամբ հարցակումը միջալոց այստեղ կարևոր չէ այսօր մեր ժողովրդի քանի դոգոսը ընդգծված հավատացյալ է թե չէ բայց որ այսօր մեր ժողովրդի բացարձակ մեծամասնության համար մեր եկեղեցին արժեք է դա փաստ է այդ հաստատությունը որ ինքը ազգային հաստատություն է դա փաստ է եկեղեցին որ դարեր շարունակ մեր լեզուն պահպանել է որի շնորհիվ հայ ժողովուրդը մնացել է այս երկրագնդի երեսին դա փաստ է եւ այլն գուզեմ ասել հայ եկեղեցին հայոց եկեղեցին առաքելական եկեղեցին ազգային եկեղեցի է այս իմաստով յուրահատուկ է աշխարհով մեկ տարբեր եկեղեցիներ կան նույն քրիստոնեական աշխարհում այս իմաստով ընդգծված է եւ շալոց օդարներ հա տարբեր լուրջ շրջանակներ դա գնահատում են եւ նաեւ հիացմունքով են մոտենում այդ ամեն ինչի մեջ հիմա անգամ ինչպես ասեցի անգախ այստեղ հավատքին չկապենք դա այլ թեմա է այստեղ արժեք է հա մեր ազգային գլխավոր արժեքներից ազգային բառից մենք վախենում ենք որ այսօր որ այս եւ բադահական չէ եկեղեցու վրա հարցակում չայլոց նոր չի այս հարցակումը ես ասեմ քիչեդո բայց երբ որ այսօր հայ ժողովրդին վերևից դիտարկենք այդ բարակդվածությունը որ տեսնենք եւ աննախադեպ բարակդվածությունը եւ աննախադեպ հեղինակությունների բացակայությունը ասենք որևէ լուրջ ցերկբերում հա ժողովրդի համար երկրի համար ազգի համար եթե պիտի արվի դա անողները պիտի այդ կորձը առաջ է գնում հեղինակությունների շնորհիվ հա պատմությունը որ ուսումնասիրել ենք այդպես է դա լինի պաշտպանություն թե այլ որևէ պայքար այժմ երբ տեսնում ենք որ ինչպիսի ծանր օրեր են մեր համար երբ հեղինակություն համարյա չի մնացել հայ ժողովրդի այսինքն որևէ լուրջ կորձ այսօր շատ դժվար է առաջ մղել եթե հեղինակությունները չկան այս իմաստով հայ առաքելական եկեղեցին երևում է որպես հեղինակություն ինչքան էլ գոհ չլինենք այսօր մեր եկեղեցու կորձունեության թերությունները եւ այլն բարձրացնում ենք այստեղ խնդիր չկա բայց դա գավին որպես հեղինակություն այսօրվա օրերին դա շատ լուրջ հեղինակություն այսինքն դա նա գլխավոր կորձոններից մեկն է այսօր մեր երկրին ներս ազգային ինքնությունը պահպանելու թիմատրություն կազմակերպելու համար գլխավոր կորձոններից մեկն է եւ բադահական չէ որ այսօր հարցակումը
հայ եկեղեցու վրա է եւ խնդիրը ինչպես ասացիք մի քանի օր առաջ Չուլա անվանելու հետ կապված չի, սա երկար ժամանակ է թուրքական կողմը, մասնավորապես ադրբեջանական կողմը սկսել է այս պայքարը մեր եկեղեցու դեմ։ Եթե հիշում եք, արդեն կարող է շուտով, 1 տարի է լինում, երբ ադրբեջանական կողմը եւ Վատիկանում եւ Ադրբեջանում դարբեր միջոցառումներ անցկացնելով, նույնիսկ ներկաշելով ռուսական կողմին, քանի որ ինչպես ասեցի, թուրքական կողմը քերակա վիճակի մեջ է գտնվում քաղաքականապես։ Նույնիսկ Ռուսաստանը օգնում է նրանց այդ հարցում, դե ինչպես Բարտողոմեոս Քրիստոսի աշակերտներից դրա յուրացումը եւս, բոլորս մենք գիտենք, որ երկու առաքյալների հիման վրա է մեր եկեղեցին կառուցվել, ստեղծվել, այդ հիմքը, հիմքերի հիմքն են ուզում մեր ցերից վերցնելով, սեփականացնելով Բարտողոմեոսին եւ առասարակ ամբողջ մեր քրիստոնեական ինչ հետքեր որ արգային այսօր իրենց ասելով Ադրբեջանում դա յուրացնելով ասելով որ դա հայկական չի եւ այս ուղղությամբ նրանք դարիներ շարունակ աշխատանք ասեն պլանավորում է եղել է բարձ է որ պատերազմից հետո այդ իրենց այդ ծրագրերը սկսեցին կյանքի կոչել այս համատեքստում նաեւ պիտի դարգել է վերջերս նաեւ այս հարցակում այսինքն սա 3 օրվա կամ 2 շաբաթվա խնդիր չէ Ոստի մենք հույս ունենք, որ մեր եկեղեցու պատասխանատուները, ղեկավարությունը իր մեջ ուժ կգտնե եւ կգիտակցի, որ այսօր ինչքան իրենց բարձ է, որ մենք նոր բան չենք ասում եկեղեցու թերակատարման մասին, մեր հոգեվորական ազգագիծներին, սակայն նրանք պետք է նաեւ հասկանան, որ քաղաքականապես այսօրվա ծանր վիճակի մեջ որ ենք եկեղեցու թերակատարումը ինչքան կարևոր այս իմաստով եւս մեր եկեղեցին ունի անելիք այսինքն այդ այլընտրանքը որ պետք է ցևավորվի քաղաքական այլընտրանքը այդ այլընտրանքի ցևավորման աջակցման համարժեք պայմանները ստեղծելու մթնոլորտը ստեղծելու հարցում մեր եկեղեցին մեծ թերակատարություն ունի մենք հույս ունենք որ նրանք վերջ-վերջո այդ այսպես գիտակցեն այդ եւ գմտնեն այդ ծանր բերի դակ Պարոն Սեֆինյան եւ 2026-ին հերթական խորհրդարանական ընտրություններն են Եթե այնպիսի իրավիճակ ստեղծվի որ ազգային ժողովրդավարական բևեռի ձայնը որոշիչ լինի սակայն ընտրություն պետք է կատարել Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ Ում կմիանա ազգային ժողովրդավարական բևեռը Մեր ամբողջ խոսակցությունը այն մասին էր որ մենք պետք չէ մոլորվենք Ցեր մատնացույց արած ընդրությունը կամ ուղին դա մոլորեսնող ուղի է։ Մեր ամբողջ չարչարանքը այն է, որ մեր ժողովուրդը հանգարց նորից այդ ոչ միտեղ չդանող երկընտրանքի առաջ չգանգնեցնեն, նաև այդ է պատճառը, որ մենք այն քաղաքական ուժն ենք, որ ասում ենք ընդրություններից այժմ չենք խոսում, մենք պիտի ձևը գտնենք, բանաձևը գտնվի այլընտրանքը ցևավորվի ժողովրդի գամքի բարդացմամբ նախ եւ առաջ պետք է այս թավաջանները հերանան եւ այս ծանր ճգնաժամը դուրսկալը մենք չենք պատկերացնում առանց անցումային փուլի առանց հագաճգնաժամային փոխանցության ազգային ծրագրի հնարավոր չէ մեր երկրից վիճակից դուրս բերել ուստի առաջնահերթորեն Փաշինյանի հերացում երկրորդ քայլը ուրեմն հակաջգնաժամային դրամապանությամբ անցումային փուլի ծրագրի, դա կլինի 6 ամիս, 1 տարի, թե 1.5 տարի եւ նոր դրանից հետո ընդրությունների կազմակերպում, նաեւ պայմանները ստեղծել ընդրությունների։ Միայն այդ դեպքում արժի ընդրությունների մասին խոսելը։ Մինչեւ այն ժամանակ որ դակավի մեզ չի հաջողվել թշնամուն հերացնել մեր երկրի ղեկից, թշնամու ներկայությամբ, թշնամին է կազմակերպող ընդրությունները այս պայմաններում որևէ դրական արդյունք ով կարող է սպասել այժմ մենք չենք խոսում 26-ի ընդրություններից այժմ մենք խոսում ենք ասեցի ինչի մասին Շատ լավ պարոն Սեֆինյան գաղտնիք չէ որ երկրորդ եւ երրորդ նախագահների թիմակիցների միջև այսպես լարվածությունը շարունակվում է պահպանվում է եւ օրերս էլ պատիվ ունեմ խմբակցության падգամավորներից մեկը ասել է որ Ռոբերտ Քոչարյանը վախենում է Նիկոլ Փաշինյանից համաձայն եք կիսում եք այս տեսակետը Դա ամբողջը բեմականացում է
այդ ամբողջը բեմականացում է։ Ասեցինք, հա, քիչ առաջ խոսացինք իշխանությունները վերադադրվելու, Մոսկվայի ընդրությունը գարձես նորից իրենց ցերա դալիս, որ այս Թավաջանը մնա, շարունակի մնալ, քանի որ այստեղ հա թուրքական փաղաթրիչն է ավելացել, այլևս Մոսկվան չէ միայն որոշողը, հա ռուս-թուրքական համացայնությամբ է, որ վերադադրումը դեղի պիտի ունենա։ Կարող է բադայ որ Ռուսաստանը այլ տեխնաց ուզենար, սակայն եթե վերադառնանք իմ քիչ առաջվա ասած մտքին այն, որ այս օրերին մեր դարաձաշրջանում թուրքական կողմը քաղաքականապես կերակայում է ռուսականին, եթե այդպես է, իմ ասած եթե ճիշտ է, առավել եւս այս ամեն ինչը բեմականացում է, այսինքն թուրքական կողմի ցանկությունն է պահպանել Փաշինյանին, ռուսական կողմը թեմ չի գնում ինչ-ինչ պատճառներով, իսկ մնացածը ամբողջ բեմականացում է, այս երբ որ տեսնում ենք քաղաքական դաշտ իբրև թե ճակերտների մեջ վերցնելով, դա լինի Քոչարյանի շարժուցևը, դա լինի Սերժի շարժուցևը, բոլորը այստեղ դերաբաժանված են, Քոչարյանը վերահսկում է դեպի ընդրություններ գնացող ուժերին բոլորին հասկացնելով, որ պետք է իր հետ կորձակցելով ընդրություններին մասնակցել, իսկ Սերժ Սարգսյանի կորձառույթը այժմ այն շրջանակները, որոնք մտադրություն չունեն ընդրություններով սպասեն ընդրությունների, ունեն այն մտքի են, որ պետք է օր առաջ հերացվի այս իշխանությունը, Սերժի կորձառույթը անե, որ ինքը լինի այդ դաշտը եւ վերահսկի այդ դաշտը, որը եթե հետևեք այս վերջի տարիներին Սերժի գոմից դա շատ լավ հաջողվում է։ Անցյալ տարի հնարավորությունները որ կար, մենք տեսանք ինչպես այդ հաջողությունը եղավ։ Կուզեմ ասել այդ խոսույթը, որ այսօր իրար սևացնելով են զբաղված, իրար ինչ-որ վարկապեկելով են զբաղված, այդ ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի վերարտադրման ծրագրի մասնիկներ են ընդամենը եւ մեր ժողովուրդը պետք չէ խապվի, բայց ինչպես գիտեք, շատ լավ գիտեք, մամուլի, հա, ԶԼՄ-ների ազդեցությունը, քարոշչական մեքենաների ազդեցությունը չի կարող իր ազդեցությունը ունենալ եւ նրանք ունենում են որոշ հաջողություն, բայց ինչպես ասացի, մեր նման ուժերը դատապարտված են այս ամբողջ հոսանքի դեմ պայքարելու։ Եվ պարոն Սաֆինյան, ամփոփելով մեր զրույցը, ձեր թույլտվությամբ մի փոքր հետ գնանք մայիսի 9-ի դեպքեր, երբ որ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում էր, Ադրբեջանի նախագահը Մոսկվայում չէր, բայց ադրբեջանական զորախումբը այնտեղ էր, հակառակն էր Հայաստանի պարագայում ղեկավարն այնտեղ էր, բայց հայկական զորախումբը այնտեղ չէր եւ ռուս հաղորդավարը ներկայացնելով Նիկոլ Փաշինյանին իբրև թե շփոթում է անվանելով նրան Ադրբեջանի նախագահ։ Ձեր գնահատմամբ սա իսկապես պատահականություն էր, թե այսպես ասած Հայաստանի ղեկավարին նվաստացնելու փորձ։ Նվաստացման փորձերը նոր չեն, կարող է լինի, կարող է չլինի, բայց միայն նրա ներկայությունը արդեն նվաստացում էր։ Միայն նրա, ասենք, այցը ֆիզիկապես այդ օրը գնար այնտեղ նստեր եւ ադրբեջանական զորախումբը վայելեր դրա անցներ շքերթով եւ նա լիներ, ասենք, բարձր բաներում նստած ընդունում են այսպես ասած այդ ամեն ինչը բադվո դիրքերից դա ամբողջ նրա գնալը, նրա այնտեղի շփումները, դա ամբողջը նվաստ առավել եւս նվաստացնող են, ծեր ասածը կարող է իրականություն լինի գապ չունի, բայց որ հաստատ նվաստացնելով է, որ շարունակում են նրա միջոցով կառավարել մեր երկիրը, նորություն չի, այստեղ արժի հիշել Ալիևի ֆիզիկապես այնտեղ չգնալ եւ այդ օրերին նույն օրը, նույն ժամերին Ալիևը որտեղ է գտնվում է Արցախում եւ բացում է անում ինչ-որ անասնաֆերմայի, պատկերացնում եք, եւ այս մասին ադրբեջանական կողմը բարձրացնում է։ Այստեղ ես եւս մի անգամ ուզեցի այս փաստը եւս հիշատակել, բացատրելու համար, որ թուրքական կողմի քաղաքական քերագայությունը շատ ավելին է, քան ռուսականինը։ Այսինքն Ադրբեջանը հասել է արդեն այն մակարդակին, որ ոչ միայն չի մեկնում ֆիզիկապես այն դեպքում, որ մենք հիշում ենք, չէ,
ռուսական կողմը ինչպես էր խնդրում, ում էր ուղարկել Բաքու օրեր առաջ մայիսինից հիշում եք, չեք հիշում։ Ռուսիո պատրիարքը, որ նաև բարգեւատրեց Ադրբեջանի նախագահի կնոջ, այո։ Համոզելով, որ ամուսնուդ խնդրում ենք Դա եւս համոզի, բացատրի, որ մեղմ ասած այդքան էլ ճիշտ քայլ չէր։ Հենց Ռուսաստանն այսօր նվաստանում է, նվաստացել է Ադրբեջանի առաջ։ Ասած այն է, որ այս փաստերը եւս պետք է լավ շոշափի, իմանալու համար, որ հա Ռուսաստանը այլևս առաջար Ռուսաստանը չի, ինչպես մենք դարիներ շարունակ ասել ենք, որ նրանք հերանալու են տարածաշրջանից, ես դակավի մնում եմ այդ նույն կարծիքին եւ հերու չէ այդ ժամանակը, որ մենք ականատես ենք լինելու նրանց ազդեցության իսպար բացակայության։ Բայց այդ ամեն ինչը մեր համար հնարավորություն է, դրական հնարավորություն է, որովհետեւ կարողանանք ինքնիշխան ազգային պետություն ստեղծել։ Եթե մենք պիտի ցեկենի զալած նստենք, սպասենք երբ է հեռանալու կամ որևէ այլ պետություն, եթե պիտի կա մեզ օգնի կամ չօգնի, դա սպասողական թիրքերում ենք լինելու, ոչ մի լավ բան չենք հասնում։ Ուստի վերադառնանք մեր ակտիվ փոքրամասնությանը, որը մեր ճակատագրի գերդողն է լինելու առաջիկա ժամանակներում։ Ակտիվ փոքրամասնությունը, որը ազգային է շնչում, դադարեցված է իմի քալու։ Մնացած բոլոր տարածայնությունները պիտի մի կողմ թրվեն, ովքեր շնչում են ազգային, սպիրկում լինեն, թե Հայաստանում լինեն, առաջիկա ժամանակներում պետք է իմի քանք եւ այդ իմի քալուց պիտի ծնվի այդ գլխավոր այլընտրանքը, որ վերջապես մեր ժողովուրդը ճիշտ ուղղությամբ գնա, այդ մոլորությունից դուրս բերել մեր ժողովրդին եւ ճիշտ ուղին ցույց տալով գնանք մեր վեհ նպատակներին։ Շնորհակալ եմ, պարոն Սեֆիլյան, հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը, կհանդիպենք։